Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Տղաս ինձ հարցրել է, մամ, դու մահանալու ես, Անի Քոչարը երկրորդ գիրկը հրատարակելու ամուսնալուծության, որդու և այս շրջանի զբաղվածության և արտաքին փոփոխությունների մասին։ Լրագրող մոդել Անի Քոչարը քաղցկեղը հաղթահարելուց հետո գրեց. Հանձնվել չկա գիրկը և մոտ ապագայում հրատարակելու է մոտիվացիոն իր երկրորդ աշխատանքը։ Թերթեմ Լայֆի ցույցում Անի խոսել է երկրորդ գրքի բովանդակության, բարեգործական ծրագրերի, անձնական կյանքը չանդրայնացնելու և որդու Դավիթի մասին։ Երկրորդ գիրկս նույնպես կյանքը ինքը գրում է։ Առաջին գիրկս նույնպես հուշագրության ձևաչափով էր և մոտիվացիոն է։ Երկրորդը նույնպես այդպիսին է լինելու, քանի որ ես մասնագիտությամբ լրագրող եմ, բայց ինքս ինձ գրող չեմ համարել և չեմ համարի, քանի որ ես գեղարվեստական գրականություն չեմ ներկայացնում։ Շատերն ասում էին, որ առաջին գիրքը ծանր է թվում, քանի որ սկիզբը հենց հիվանդության հաղթահարման ճանապարհն է նկարագրում։ Երկրորդը ամբողջությամբ լինելու է մոտիվացիոն և լավատեսություններ շնչող, ասաց Անի Քոչարը։ Անին նաև խոսեց Հայաստանում նման օրինակ գրականության բացակայության մասին։ Օնկոլոգիական հիվանդությունները Հայաստանում ունեն բարձր ցուցանիշ, երբ ինքս անցնում էի պայքարի այդ ուղին, չգտա որևէ հայալեզու գրականություն կամ ծավալուն անդրադարձ այն մարդկանց կողմից, ովքեր անցել են այս ամենի միջով։ Ես փնտրում էի, մտածելով, որ նման աշխատանքները ինձ հույս կներշնչեն, ապա քինումից հետո ստանում էի հազարավոր նամակներ և ցավոք Հայաստանում օնկոլոգիական խնդիրներով հիվանդ մարդիկ չափազանց շատ մեծ թիվ են կազմում և չէի կարող լինել նրանց բոլորի կողքին և որոշեցի իմ հեղինակային գրքով օգտակար լինել, նշեց նա։ Անի խոսքով այժմ ինք ունի այն տեսքը, ինչպիսին մինչ հիվանդանալը, բնականաբար կան փոքրիկ շեղումներ, որոնք անհնար է չլինեին քիմիական թերապիաներից հետո, բայց մարդկանց արձագանքները ևս վկայում են դրա մասին, երբ ինձ տեսնում են ու ասում, որ ես նույն նախկին Անին եմ, իմ առույգությամբ և ակտիվությամբ, ասաց նա։ Նա նաև պատմեց որդու հետ հարաբերությունների և այդ շրջանում Դավիթի ապրումների մասին։ Ամեն բան ստացվեց շատ հանկարծակի, երբ զանգ ստացվեց լաբորատորիայից, ուղղորդելով ինձ հիվանդանոց։ 2018 թվականի մայիսի 25-ի տանից դուրս գալով այլևս չվերադարձա տուն և գրեթե մեկ ամսից ավելի չեմ լքել հիվանդանոցում և թույլ չեմ տվել, որ տղայիս բերեն ինձ մոտ։ Ես ցանկություն չունեի, որ Դավիթը ինձ այսպիսին տեսնի, քանի որ նա իր մայրիկին միշտ տեսել է ուժեղ, ակտիվ և համառ, պատմեց Անին։ Նա նաև խոսեց անձնական կյանքը չանդրայնացնելու մասին։ Լրագրողները հաճախ են հարցնում, ամուսնալուծվել եմ թե ոչ, պատճառաբանելով, որ լուսանկարներ չեմ տեղադրում ամուսնուս հետ միասին, բայց դա եղել է մեր որոշումը, պայմանավորված նրանով, որ ամուսինս հանդրայինանշ չէ, իսկ ես սովորում եմ իմ սխալների վրա, հասկանալով, որ անձնականը չպետք է որևէ կերպ հանդրայնացվի, նշեց նա։ Խոսելով այս շրջանի զբաղվածության և բարեգործական ծրագրերի մասին, այժմ իրականացնում եմ տարբեր բարեգործական նախագծեր, շուտով նույնպես նոր նախագծեր եմ ներկայացնելու, բայց վերջին մեկ տարվա ընթացքում ես ակտիվորեն շրջում եմ Հայաստանի ողջ տարածքով, լինում եմ տարբեր մարզերում, հանդիպումներ ունենալով ընթերցողների հետ և մոտիվացիոն ելույթներում եմ հանդես գալիս, իսկ այդ մասին լիովին բարեգործական հիմունքներով է։ Նաև այցելում եմ օնկոլոգիական կենտրոններ, եղել եմ նաև զինվորի տանը, ասաց նա։